Առողջությունը մեր լուր պահապանն է, որին չենք նկատում ներկայության պահին, բայց սկսում ենք փնտրել, երբ այն հեռանում է։ Շատ կարևոր է իմանալ, որ առողջությունը լիարժեք ապրելու ամենակարևոր գրավականն է։ Ինչն է ամենակարևորը վիրաբույժ Լևոն Խաչատրյանի համար։ Հիվանդին մատուցել անել այն, ինչ որ կուզենային, որպեսզի ինձանային, եթե ես լինեի հիվանդ։ Գյումրի։ Խաչատրյանների ընտանիքն այս աշխարհին մի նոր բաբախող սիրտ նվիրեց։ Լևոն Խաչատրյան, մարդ, որ տարիներ անց այս աշխարհին պիտի հազարավոր բաբախող սրտեր նվիրեր։ Ծնողները մանկավարժ էին, իսկ իր երազանքը դուրս էր մանկավարժության շրջանակից։ Բժիշկ պիտի դառնար։ Դարձավ։ Հիմքը դրվել է իմ սրտային վիրաբույժ ձևավորվելու այստեղ, բնականաբար կանքը ցանկություն ունենալով։ Բայց ինչ որ մի բան գալիս է, որ աշակերտը պիտի իր ուսուցչությունը թողնի և գնա իր արահետը փնտրի։ Ես այդ արահետը սկսեցի փնտրել։ Պահին եկած և կարծում եմ, որ երևի թե չեմ մոլորվեցի։ Նույն երազանքը թե վառավ ու նրան տարավ, հասցրեց Փարիզ, Ժորժ Պոմպիդու եվրոպական հիվանդանոց, մեկը Փարիզի խոշորագույն կլինիկաներից։ Դա Փարիզում գտնվող հսկա մի հիվանդանոց է, ամենավերջին կառուցված հիվանդանոցն է Ֆրանսիայի և տեխնիկապես ամենահագեցած։ Եվ պատահական չի, որ իր անվանումը կոչվում է Եվրոպական Ժորժ Պոմպիդու հիվանդանոց, որովհետև այդտեղ աշխատում են Եվրոպայի տարբեր բժիշկներ և ընդունում են Եվրոպայից եկած տարբեր հիվանդների, և ոչ միայն Եվրոպայից։ Ամենքին չէ դրված օտար սրտի բաբախը ափի մեջ զգալու ծանրությունն ու վերգրանքը։ Վերգրանք, քանզի ափի մեջ կյանք է, ու հենց իրեն է դրված այդ կյանքին նոր կյանք պարգևելու շնորհը։ Ընդհանրապես օտար բառը սիրտ բառի հետ չեմ օգտագործել, որտեղ օտար սիրտ գոյություն չունի, նամանալ դեթի ափի մեջ է։ Վիրահատական սեղանի առաջ վիրաբույժը, ով պարզապես կատարում է իր աշխատանքը։ Որովհետև գործդ ոչ միայն քեզ հետ է կապված, այլ ուղղակիորեն նաև հիվանդի հետ, դիմացինի հետ, այդ ժամանակ արդեն իրավունք չունես միայն քո մասին մտածելու։ Քո զգացմունքներին տեղ կարելի է տալ, փոքրիկ, գաղտնի, բայց որը թույլ չտա, որպեսզի խանգարի ուրիշի կյանքին, որովհետև քո զգացմունքներն ուրիշի կյանքը լրիվ տարբեր հասկացողությունները։ Հույզերը խոսում են հետո, երբ հոգու ամենաթաքուն անկյունում զրույցի են բռնվում Լևոն Խաչատրյան բժշկի, մարդու խիղճն ու զգացմունքները։ Իհարկե հետո արդեն հետ վիրահատական կամ միջ վիրահատական պահերին հայ լինելը որոշակի սուբյեկտիվ զգացումներ առաջացնում է իմ մոտ, օգնելու, որպեսզի հաղթահարեն այն դժվարությունները, որոնք առկա են ֆրանսիական բժշկության մեջ։ Արկածախնդրության մասին բժիշկն իր պատկերացումներն ունի։ Արկածախնդրություն, որն անվերջ ստիպում է առաջ նայել ու չվախենալ, առաջ քայլել։ Երևի թե բնույթով արկածախնդրության ինչ որ որոշակի դոզա կա իմ մեջ, եթե կարելի այդպես արդարանալ, բայց մասնագիտությունը թույլ չի տալիս արկածախնդրության շատ չսանձահարված պահել, պետք է զսպված լինել և տրամաբանական օգտագործել արկածախնդրությունը։ Բայց միայն ժամանակ կարծում եմ, որ դա մի անհրաժեշտ գործոն է նաբրիշ լինելու համար։ Որքան էլ ձգտես առաջ քայլել, եթե դադարում ես ետ նայել, նշանակում է հեռացել ես սեփական արմատներից։ Լևոն Խաչատրյանի համար ետ նայելը ոչ միայն տուրք է հայրենի եզերքին, այլև սկզբունք ու նպատակ։ Նպատակը հայ հիվանդին եվրոպական բժշկությունը հասանելի դարձնելն է, ինչն այսօր արդեն կարողանում է իրականացնել ՖրանսՄեդ բժշկական կենտրոնի միջոցով։ Կենտրոն, որը դարձել է յուրօրինակ կապողողակ հայ հիվանդի և եվրոպացի բժշկի միջև։ Սա ես կարծում եմ միակ կենտրոնն է Երևանում, որը ուղղակիորեն համագործակցում է եվրոպական Ժորժ Պոմպիդու հիվանդանոցի հետ։ Եվ միտքը ունենալ մի կենտրոն այստեղ Երևանում, որը կընդունի դոսիաները հիվանդների, որը կվերլուծի, անհրաժեշտության դեպքում կթարգմանի ֆրանսերեն, կբերի այն նորմաներին, որոնք պետք են Ֆրանսիայում ներկայացվելու, և կներկայացվի ֆրանսիական համապատասխան բժիշկներին։ Մենք ունենք մոտ 20-23 բժիշկ, որոնք աշխատում են մեր հետ, որոնց մեծ մասը բաժանմունքի վարիչներ և պրոֆեսորներ են, և որոնք համաձայնվել են աշխատել և ներկայացնել մեզ այստեղ խորհրդատվությունների, բուժման սխեմաների,
եւ հիվանդի վարումը իրականացնելու լայն իմաստով այդ բոլոր հարցերը։ Հրաշալի ընտանիք, երազած մասնագիտություն, վաստակած հեղինակություն, էլ ինչ կարելի է մաղթել բժշկին, ով գտել է իր երջանկության բանալին։ Թերևս միայն նոր բարձունքներ, շնորհիվ այն աստվածատուր թեթև ձեռքի, որն այնքան անհրաժեշտ է յուրաքանչյուր բժշկի։